Tam sinesini. Ah şu bırak abi. Şu bırak abi. Ah. Damesko. E? Monser Hazretleri. Ah. La, Martin la vatan la. Husam amel iş laf kılıyor. Ve farkas. Uşağı çapdan sela. Uşağı yerpek el çap izgazım çiğim. Ես ունեմ տղաստեր ողջեր, փորձում էր հետ գործարքի մեջ մտնել, լավա Լևոնս ուշքի եկավ մերժեց. Հետո, այդ մերժումը Էժան նստեց Լևոնի վրա։ Այսինքն։ Այսինքն նկատի ունեմ, ուշերը երբեք նման բաներ չի ներում։ Չէ, հետո բանը չեղավ, բայց զարմացա, որ Կորյունի հետ փոխհարաբերությունները պահպանվեց։ Բարև ձեզ, ողջույն։ Նորություն կա, հա՞։ Հա, կա։ Ահա, սա հեռախոսը համարն է, ներքևում հասցենագրված, ժամը և վայրը, թե որտեղ կարող եք հանդիպել։ Կարող եք զանգել կամ նամակով գրել։ Չէ, տղաջան, նման մարդկանց տվյալները ոչ զանգով, ոչ էլ նամակով չի փոխանցվում։ Իսկ ով է ինքը։ Այդ մարդը, այդ մարդը մասնակցել է ամուսինների սպանության գործի քննությանը։ Ինքը չի քննել գործը, բայց կցված է եղել։ Եթե փորձեք հետաձգել հանդիպումը, նորից զանգահարել, ես անձամբ ձեզ խորհուրդ չեմ տա։ Ինչի՞։ Նորից եմ կրկնում, նման մարդկանց հետ այդ թեմաները քննարկել հեռախոսով կամ նամակագրությամբ անվտանգ չի։ Շատ լավ, հենց այսօր այդ ժամին նշված հասիով կգնանք։ Հուսով եմ, որ կօգնի։ Շնորհակալ եմ, Մայք, շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Եթե ես էլ որևէ բանով պետք լինեմ, ինձ միայն մի բան է պետք։ Երբ հանդիպես Արամին, ուղղակի խնդրում եմ, պարզապես լսիր իրեն, լսիր, թե ինչ կասի քեզ։ Այդքան բան։